ընտանիքներին, հարազատներին։ Այս հիմա խոսք ունի ասելու մեր հանրային գործիչ Անի Զախարյանը, խնդրեմ, Անի Զախարյան։ Հարգելիներս, հարգելի ներկաներ, սիրելի մայրեր, սիրելի քույրեր, սիրելի երեխաներ, սիրելի ազատամարտիկներ, մեր սիրելի ժողովուրդ, սիրելի մեր զոհված տղաների ծնողներ։ Հարգելիներս, այսօր այստեղ գտնվելով եւս մեկ անգամ վերապրում ենք այն ցավը, որ 2020 թվականից ի վեր կրում ենք մեր հոգում։ Այդ ցավը շատ ուժեղ է, այդ ցավը ամեն վայրկյան ապրում է մեզ հետ, բայց միևնույն ժամանակ մենք պիտի հասկանանք, որ ցավը կրելով հանդերձ մենք պիտի ապրենք, մենք պիտի արարենք, մենք պիտի մեր գործով ապացուցենք, որ մեր տղաների սխրանքը ի չիք չենք դարձնելու։ Լավագույն պայքարի ձևը, ես կարծում եմ, յուրաքանչյուրիս համար պիտի լինի գործը։ Գործն է անմահ լավ իմացի, որ ապրում է տարեդար։ Մեր մեծն Թումանյանի խոսքերը այսօր շատ արդիական են։ Մեր Մոնթե Մելքոնյանը ասում է. «Իմ կենացը մի խմեք, շարունակեք իմ գործը»։ Մեր Մովսես Գորգիսյանը ասում էր. «Սուգը հավերժ է, եթե պայքար չկա»։ Ու այսօր մեր գործը պիտի դառնա այն պայքարի ձևը, որով մենք պիտի առաջ շարժվենք։ Ուսուցիչը պիտի շարունակի կրթել, բժիշկը պիտի շարունակի ծառայել իր գործին, զինվորականը պիտի շարունակի ծառայել, քաղաքական պետական գործիչը պիտի զբաղվի հայրենասիրությամբ, ու այդ բոլոր գործը միավորելով պիտի դարձնենք մեր ապագա հայրենիքի պետության հիմքը։ Եվ ուրեմն ես ուզում եմ, որպեսզի մենք այս գիտակցումով Եռաբլուրից դուրս գանք և գնանք ի գործ։ Ի գործ, ոչ թե ի զենք, այլ ի գործ։ Գործը ամեն ինչ է։ Եթե գործ կա, ուրեմն ամեն ինչ հայրենիքը պաշտպանված է։ Եկեք միասին ասենք՝ ի գործ։ Ի գործ, հարգելիներս, ովքեր են ուզում գործել, ուրեմն ի գործ։ Եվ ես հետևելու եմ այստեղ յուրաքանչյուրիցդ, ով այսուհետ ինչ է անելու, և դուք էլ հետևեք ես ինչ եմ անելու, և միմյանց նկատմամբ պատասխանատվությամբ լցված մեր հայրենիքը տանենք դեպի այն ապագան, որին ձգտում ենք բոլորս։ Լավ, սիրելիներ, շնորհակալ եմ։ Մինչև Վանալից։ Մինչև ուր։